Հիվանդանոցը բժշկական կենտրոնն է, Երևանի բժշկական կենտրոնը ձեզ տեղեկությունը տվել է երկու զինյալների եւ իրավապահ մարմնի աշխատակցի մասին, ճիշտ է։ Այսօր առավոտյան տվել են։ Առավոտյան իհարկե տվել են, հա։ Այո, հա։ Որևիցե մի բան չի փոխվել, երկուսի վիճակը կայուն ծանր է, վիրահատություններ են իրականացվել, գտնվում են վերակենդանացման բաժնում, իրավապահ մարմնի աշխատող ավելի թեթև ուրեմն իրավիճակում է, միջին ծանրության գտնվում է ուրեմն բաժանմունքում։ Բուժօգնությունը շարունակվում է բոլորի։ Եկեք դուք բժիշկների աշխատանքի մի խառնվեք, թող իրանք իրանց աշխատանքը անեն, երբ որ անհրաժեշտություն լինի անջատելու, կանջատեն, դուք կիմանաք։ Հիվանդանոցը ձեզ տեղեկություն կտա, բժշկական կենտրոնը ձեզ տեղեկություն կտա դրա մասին։ Բժիշկները աշխատում են, իրանք գտնում են հսկողության տակ, որը մի խնդիր չի։ Ընդհանուր առմամբ, ուրեմն դուք խնդրում եմ նայեք մեր կայքը, առողջապահության նախարարության թարմ տեղեկությունը կարգը տեղադրված մանրամասը։ Եվ բուժ հիմնարկներում պարկածների վերաբերյալ, եւ երթին ուրեմն ուղեկցման վերաբերյալ, որը ցույց է մի բուժօգնության կարիք չի եղել, եւ շուրջօրյա շտաբօգնության ՊՓԲ-ի ուրեմն հերթապահության մասին այնտեղ դուք նայեք կայքը տեղեկությունը մանրամասը կիմանաք։ Եղա, շնորհակալություն։ Այստեղ երեկվա ոչ, բայց առաջի օրերին դուք գիտեք կա առաջի հիվանդանություն կա վիրավոր, որը Գագիկ Մկրտչյանը, որը որ կայուն ծանր է, էլի բարելավման միտումներ կան, բայց կայուն ծանր։ Եղա։